Արքայն կալանավորի օլուխներ։ Ադլյավասյանիկտո։ Կակիվի գյամինյա։ Արա ուրեմն ես, մեկ է Ստալինը մի կամեր նստած ենք, մեկ էլ Վալչոկը բացին, բա էտապ ենք բերել։ Վենեսուելայի նախագահ, արա իրականություն եմ ասում, լսեք, ասիլ է մեր երգի հոպարել է սիխի են բերել օլուխ։ Բա Լյով ջան, ես ա երգեմ։ Մստր Լյովա Լյովա, Մստր Լյովա Լյովա, Մստր Լյովա բոմբաստիկ, ֆանտաստիկ, ռոմա, արա որ ասես ռոմանտիկ, ասի Տարոնի հետ ա։ Շիշը վեկանա որ խփեմ գլխին, Ստալինը բա Լյով հորս գերեզման չանես։ Դուռը խփին բա Լյով, տեսակցություն ունես։ Ասի ով ա, բա թու լավան։ Ներս մտավ, ասեց ձյաձ Լևոն, գնա տուն, պտի գնաս տուն դու։ Արա ասի չկա տես բան, արա, հոպարը կալենդարի նստում, հոպարը ադբիտի անում, արա վիշտ գլուխները ցավցել եմ։ Ստալինը ասեց Լյով հեթում ես տուն։ Էսի վեկալ, սրանից Լյով ասեց մենակ Չերչիլն ա հագնում, մեկ են Արամ Մանուկյանը։ Բա Լյով սպասիլ է, մի հատ սպորտիվ կայլ պտի տա։ Արա ասեց թիթիզ միթիզ բաներ էր ասի, հոպարը տես բաներ չի հագնում։ Բա Լյով հորս գերեզման կնեղանամ։ Աջան, իստանում են Մագադան, վախենում եմ, որ էլ կյանքում ետ չգամ, վրդեր բացվե թութու լավայի սրտերում։ Արա իրականություն եմ ասում, արա։ Արա նայեք, նալմի, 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 նալմի։ Ճապոնացի երգիչ եկավ մեր կամեր, ինչ էր անունը, չեմ անում։ Ինձի տեսա, բա Լյով, հոպար, ու սկսա։ Հոպար գա նստան, տուն, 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 տուն։ Արա իրականություն եմ ասում, օլուխներ։ Հələ ստեղ շքեղություն նայեք։ Սա իրականություն է, վсё։ Հարցերի դեպքում գրեք Նալմի։ Արքան Նալմիի հագնում, լա, իրա, արքան Նալմիի հագնում, լա, իրա, լա, իրա, արա լավ արա է։